հաջորդ ողջույնի խոսքը Արամ Թորոսյան, Նոր ուժ կուսակցություն։ Սիրելի հայրենակիցներ, ներկաներ, երբ որ մենք խոսում ենք Հայ ազգային կոնգրեսի մասին, միանշանակ է, որ առաջին հերթին գալիս է սկզբունքայնություն, հետևողականություն եւ պետական շահով առաջնորդվելու, մշտապես առաջնորդվելու այդ հասկացությունը, հասկացությունները, մտքերը, որովհետեւ այս ուժը երբեք չի առաջնորդվել զուտ պոպուլիզմով, չի առաջնորդվել ձայներ հավաքելով, այլ առաջնորդվել է հենց վերը նշված սկզբունքներով։ Եվ Հայաստանի Հանրապետության ապագան հենց նրանում է, որ այսուհետ թեկուզ եւ տարբեր դիրքորոշում ունենալու դեպքում միշտ պետք է առաջնորդվի եւ կառավարվի եւ քաղաքական դաշտը լցված լինի այն ուժերով, որոնք սկզբունքային են, հետևողական են եւ առաջնորդվում են միմիայն պետական շահով։ Շատ ողջունում եմ Հայ ազգային կոնգրեսին, մաղթում եմ մեծ հաջողություններ եւ շարունակել լինել այդպիսի օրինակելի, հետևողական եւ սկզբունքային ուժ։ Շնորհակալություն։